Արևձեզ իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալ ենք համաշխարհային մրցույթների գլխավոր մրցանակակիր քաննարարի Մարիաննա Գևորգյանին։ Շնորհակալություն հրավերը չմերժելու համար։ Ողջույններս։ Մարիաննա ջան, դուք արժանացել եք բազմաթիվ մրցանակների, համաշխարհային մրցույթների եք արժանացել։ Մի քիչ կմանրամասնեք։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար եւ ուրախ եմ, որ այսօր գտնվում եմ այստեղ։ Իրավացի եք, բազմաթիվ մրցույթների եմ մասնակցել, բայց իրականում այդքան էլ կողմ չեմ մրցույթների, որովհետև չեմ սիմ, որ երաժշտությունը մրցում է։ Սիմ, որ յուրաքանչյուր ազգ ներկայացնում է իր մշակույթը, եւ այդպիսով բոլորս իրազեկվում ենք եւ լսում ենք եւ սովորում ենք մեկս մյուսից, բայց մրցել այդքան էլ կողմ չէ։ Չնայած դրա, նաեւ դա եւս մի հարթակ է, որ պետք է կարողանա, հա, երաժշտ կատարողը իր ուժերը փորձի եւ ինչու՞ չէ, իր ազգային դիմագիծը պահելով, հա, իր երաժշտությունը ներկայացնի ողջ աշխարհին, եւ շատ ուրախալի է, որ նաեւ կարողանում ես գլխավոր մրցանակներ արժանանաս։ Ես մասնակցել եմ բազմաթիվ մրցույթների, իհարկե եղել են նաեւ մրցույթներ, որ չեմ արժանացել մրցանակների, միշտ որ արդար են անցնում մրցույթները։ Այդ չեք կոտրվում հոգեպես այդ բան։ Ճիշտն ասած, շատ ցավալի է, դրա համար եմ նշում, որ այդքան էլ կոմ չեմ մրցույթների, որովհետև դու պետք է շատ ուժեղ լինես, որպեսզի կարողանաս հաղթահարես, հա։ Եթե կողքից չդինեն քո ընտանիքի անդամները, քեզ բարի ցանկացող մարդիկ, հավատացեք, իսկապես կարող ես կոտրվել, որովհետև երբ որ անարդար են անցնում մրցույթները, դա շատ մեծ հետք է թողնում քո վրա։ Ես ինքս անցել եմ այդ ամենի միջով, դրա համար յուրաքանչյուր հաղթանակս, յուրաքանչյուր բեմելս գնահատում եմ եւ շատ եմ արժևորում, գիտեք, երբ որ քոնն է լինում, իսկապես դու զգում ես, որ դա քոնն է։ Իսկ այդ ժամանակ ես արդեն կարողանում արժևորել քո մրցանակը, քո այդքան տարիների քրտնաջան աշխատանքը, որ հասնում է արդյունքի, դա հիանալի ուղղակի։ Իսկ առաջին մրցանակը, եթե հիշեք։ Առաջին մրցանակը դա Կոմիտասի 140-ամյակի նվիրված մրցույթն է եղել, որտեղ արժանացել եմ առաջին մրցանակի։ Իհարկե հիշում եմ, շատ տարված մրցույթեր ընթանում, անաչառ ժյուրի, չեմ կարող չնշել, եւ իսկապես արժանացա առաջին մրցանակին, որը եւ շատ պարտավորեցնող էր, որովհետեւ նվագում էին եւ ներկայացնում եմ իմ հոգեվոր ստեղծագործությունները եւ բարձ ստեղծագործություններ, հա, կոնցերտներ, ռապսոդիա, եւ հիրավի ուղղակի շատ լավ է զգում, երբ որ գնահատված ես լինում։ Դա գնահատանք է եւ շատ լավ է, որ երաժիշները կարողանան գրավել բարձունքներ։ Ձեզ այսօրվա երիտասարդությունը այդքան էլ չի լսում, չի նվագում, չի գնում այդ ուղությամբ, դասական երաժշտությանը այդքան էլ տեղ չի տալիս։ Իսկ ձեզ մոտ ես հակառակն եմ տեսնում, ով է ձեր ուսուցիչը, ինչից ազդվեցիք, որ որոշեցիք այս ուղին անցնել։ Գիտեք, իսկապես շատ ցավալի թեմա է բարձրաձայնում։ Ես ինքը շատ ցավով եմ նայում այս ամենին, որովհետև յուրաքանչյուր ազգ ներկայանում է աշխարհին եւ իրեն իր ազգային մշակույթով։ Ես իհարկե շատ կցանկանամ, որ մեր երկրում եւս տեղ տրվի ազգային նվագարաններին, մեր անգին գոհարներին։ Գիտեք, ամբողջ աշխարհին մենք ոչինչով չենք կարող զարմացնել, բացի մեր մաքրամաքուր գոհարները ներկայացնելուց։ Պետք է լսել, իմանալ եւ դասական եւ ռոք երաժշտություն եւ ջազ, ամեն ինչ պետք է իմանալ, բայց դու պետք է ունենաս քո ազգային դիմագիծը եւ պետք է կարողանաս պահել դա։ Ես դա եմ անում։ Իհարկե շատ բարդ է, որովհետեւ այս ժամանակահատվածում, հա, իսկապես հավատացեք, շատ դժվար է, որովհետև դա երևի նաև պետականորեն պետք է լինի, հա, այդ աջակցությունը, որպեսզի պետականորեն եւ հեռուստատեսությամբ եւ ռադիոներով միշտ պրոպագանդվի մերը։ Հավատացեք, մենք ունենք հիանալի մշակույթ։ Ինչի՞ մենք վերցնենք ուրիշինը։ Ես ճիշտ ասած, մի փոքր կարող է այսպես ընչի, բայց անգամ գիտեք, քաղքենիություն է դա։ Պետք է այնպես ներկայացնես քո ազգայինը, պետք է յուրաքանչյուրի տան ուղղակի հնչի ազգային երաժշտություն, երկերաժշտություն։ Ես միշտ կողմ եմ եւ միշտ խրախուսում եմ ու ծնողներին էլ ասում, որ անպայման երեխաներին տարեք երաժշտական դպրոցներ, խմբակներ, պարի, նկարչության, գիտեք, դա ուղղակի գեղագիտական ճաշակ է ձևավորում, դա ուղղակի պարտադիր է։ Բնավ հարկավոր չէ, որ բոլորը դառնան պրոֆեսիոնալ արվեստագետներ կամ մշակույթի ոլորտի մարդիկ, ոչ, թողակի դաստիարակություն է, որ յուրաքանչյուրին պետք է։ Ու այն երեխաները, ովքեր որ անցնում են այդ ուղով,
ունեն երաշտական կրթություն, հավատացեք իրենք տարբերվում են։ Դա ինչ որ հոգևոր սնունդ է, գիտեք, շատ կարևոր է, այդ հոգևոր սնունդը պետք է լինի քո ներսում։ Իսկ նման տեղեր հաճախելով դու ուղղակի լցվում ես։ Այն ամենը, ինչ որ դու ստանում ես, բնության հետ խառնելով արդեն, հա, արդեն կարողանում ես հետագայում քո երաշտության միջոցով ներկայացնել հանրությանը։ Ես այդպես եմ անում։ Բայց փոխարեն այսօր, տեսեք, փոխանակ արվեստագետ արվեստով ավելի շատ զբաղվի, շատ են քաղաքականացված, ամեն երկրորդ մարդ կարող է փողոցում զրուցել քաղաքականությունից, բայց ամենևին էլ, ասենք, չհետաքրքրի երաշտությունը, արվեստը, մշակույթը, բայց քննադատությունը շատ է։ Ինչու է այդպես, ինչու ենք այդքան չարացած, ըստ ձեզ։ Ես այսպես ասեմ, մշակույթը դա երկրի դեմքն է։ Եվ կան հարցեր, որ հնարավոր է քաղաքականությամբ չկարողանան լուծել, բայց երաշտության միջոցով, երաշտի միջոցով, տվյալ ներկայացուցիչի միջոցով նման հարցերը ավելի շուտ դիվանագիտական լուծում ստանան։ Գիտեք, սա շատ մեծ ասպարեզ է։ Իսկ մշակույթի մարդիկ ունեն այդ ձիրքը և կարողանում են, հա, տարբեր ազգերի հետ ներկայանալ, ներկայացնել իրենց ազգայինը, չէ՞ որ մենք էլ չունենք բազմաթիվ, գիտեք, մեր հարևան պետությունները, ես ինքս էլ որ մրցում էի համաշխարհային մրցույթին, մասնակցում էին 115 երկրի, որոնց թվում էին նաև Ադրբեջան, Թուրքիա, Չինաստան, ԱՄՆ, Կանադա, բազմաթիվ երկրներ։ Բայց ինչի եմ նշում այդ հարևան պետությունները, որովհետև շատ դժվար է մասնակցել նման պետությունների հետ և կարողանալ հավուր պատշաճի հարգանքով ներկայացնել և իրենք էլ որ գնահատեն, արժանվույն գնահատեն քեզ, դա շատ բարդ է, բայց դա նաև քաղաքականություն է, պետք չէ անպայման բարձրաձայնել, հա, այն ինչ որ դու ուզում ես ասել, դու կարող ես խոսքդ երաշտության միջոցով ներկայացնել։ Ինչ խոսքը գործով ապացուցել։ Եվ խոսքը գործով, եւ ուղղակի պետք չէ, հա, ես հիմա որ ամեն ոք իր տեղում է լինում եւ ամեն ոք իր գործով է զբաղվում։ Ես իմ արվեստն եմ ներկայացնում, ես բարձր ներկայացնում եմ բոլոր հարթակներում եւ իսկապես կարողանում եմ եւ այդ հարգանքը եւ այդ սերը վայելել օտար երկրացիների կողմից եւ ինչու՞ չէ, նաեւ այն ասելիքը, որը որ ուզում եմ ասել, ես ասում եմ։ Ինչի համար եմ դա ասում, որովհետեւ գիտեք, հա, մենք ունենք մի սովորություն, որ ինչը մենը չեն գնահատում։ Երբ որ կորցնում ենք, նա արդեն սկսում ենք արժևորել այդ ամենը։ Ես որոշեցի, որ կարելի է մի նախագիծ անել, սարի աղջիկ, որ տարբեր երաժիշտներ, ովքեր որ անգամ Հայաստանի տեղը չգիտեն եւ չեն խոսում հայերեն, երգեն հայերեն։ Իհարկե դա մի փոքր բարդ էր, որովհետև օնլայն հարթակում էր արվում, այսինքն ուրիշ բանը, երբ որ դու համերգասրահում ես, երաշտի հետ ծանոթանում եւ հենց այդ պահին ես սովորեցնում, իսկ սա մի փոքր դժվար է, բայց ես դա նաեւ մի փոքրիկ այսպես հաղորդագրություն ասեմ, հաղորդագրություն, որ բոլորը տեսնեն, որ իսկապես Սարի աղջիկը մերն է, երգում են հայերեն ու մաքուր։ Շատ դժվար է, երբ որ մեքսիկա, ճապոնացի կամ ագլիացին նվագում ու երգում է, բայց փորձեցինք ու ստացվեց։ Ես այդպես եմ կարողանում հարցերին պատասխանել։ Հնդկաստանում մրցանակի արժանացակ, դայք մանրամասն։ Վերջերս է տեղի ունեցել մրցույթը, մասնակցում էին 200 մասնակից տարբեր երկրներից։ Իհարկե իմ համար շատ ուրախալի էր, որովհետև գիտեք, Հնդկաստանը իսկապես իրենք շատ լավ երաժիշտներ ունեն եւ շատ լավ մշակույթ ունեն, ներկայացնել հայ մշակույթը իրենց մոտ շատ հաճելի է, ներկայացրեցի, ուրախություն ինձ արժանաց առաջին մրցանակին, նաև հատուկ մրցանակի արժանացա, որ միակ մասնակիցն էի, դա երաժշտության դեսպան մրցանակն էր, քանի որ ես ինքս միշտ սիրում եմ երաժիշտների ու երաժշտության կողքին դինել, կար փոքրիկ գումար, որ տրվում էր հաղթողներին, ես իհարկե դա նվիրեցի իրենց երաժշտական դպրոցներին, որպեսզի կարողանան իրենք որոշակիորեն բարելավել երաժշտական կյանքը։ Դուք նաև զոհված ազատամարտիկների ծնողների կողքին, ճիշտ է, դուք չեք սիրում այս թեմայով զրուցել, բայց շատ բարեգործական համերգներ եք տալիս։ Ինչ եք զգում այդ պահին, երբ որ ձեր հանդիսատեսը զոհվածի մայրն է։ Ոյ, շատ դժան է։ Իսկապես, չգիտեմ, 16 թվականից սկսված չեմ խոսում այդ թեմայը, որովհետև իմաստը չեմ տեսնում, ինչ-որ բան ասելու։ Լինում եմ այնտեղ, որտեղ որ իմ կարիքը կա։
շատ դժվար է, շատ։ Լինում են համերգներ, որ իսկապես չեմ կարողանում, գնում եմ ու ամբողջ մարմինս դողում եմ, չեմ կարողանում նվագել։ Ծնողները մոտենում են, ասում են՝ նվագեք, դա մեզ պետք է, ասում իսկապես չեմ կարողանում։ Երբ որ նայում ես զոհվածի այրին, երեխաները, ծնողները նստած են, սարսափելի տեսարան է դա, իսկապես սարսափելի է։ Վերջերս հեռու շրջաններից մեկում էինք, այնքան ծանր էր անցնում, նման հուշ երեկոներ ասեմ, մարդիկ մի փոքր այլ են, հա, պատկերացնում, դրանք համերգներ չեն։ Փորձում են, լինում է դեպքը, որ փորձում են ինչ-որ բոյկոտել, բայց դա դրա տեղը չի, իսկապես, ու այդ հուշ երեկոներն էլ իրենց էլ է պետք։ Երբ որ նվագում էի բեմում, ամբողջ հուշ երեկոն անցնում էր առանց ծափերի, շատ դաժան էր, որովհետև իսկապես լույս տղաներ, որոնք որ չկան, հերոսներ, սարսափելի, անգամ ծնողներին դու չես կարողանում մտնել, ինչ-որ մի բառ ասել, հատացիք, երբ որ կանգնում ես իրենց առջև, խոսելու ոչինչ չկա։ Ու երբ որ նվագեցի, մի քանի կատարումներով էի հանդես գալիս, մի քանի վայրկյան լռություն տիրեց կատարումից հետո, ու հետո սկսեցին ծափահարել։ Գիտեք, անսպասելի էր, որովհետև ողջ երեկոն անցել էր առանց ծափերի։ Այն նման համերգներից տես հասկանում, նման ելույթներից տես հասկանում, որ պետք էր ներկայանալդ ու քո երաժշտությունը իսկապես պետք էր։ Ես չեմ մասնակցում նման երեկոներին, որպեսզի նվագեմ։ Ես ուղղակի աղոթում եմ իմ գործիքով։ Երբ որ 44-օրյա պատերազմը սկսվեց, մենք ևս համերգներ ունեինք, այն քանանը ողջ պատերազմի ընթացքում հնչել է, բայց ոչ որպես նվակ, այլ որպես աղոտք։ Երբ որ բեմ էի բարձրանալու, մենք տաղարանով էինք համերգի, մայեստրո Սոտրակ Երկանյանն ասեց, գիտեք, ասի, չեմ կարողանում բեմ բարձրանալ, որովհետև չեմ կարող կանգնել իրենց առջև, բայց ասեց, պիտի բարձրանաս ու պիտի խոսես, որովհետև դու հաղթանակ ես տարել, մեզ հաղթանակներ են պետք։ Պատկերացեք, երբ որ մայստրոն հենց այդպես բեմում ներկայացրեց, նայում ես, Արցախի երեխաներն էին, ծնողներն էին, ոչինչ չես կարողանում ասել, դրդ ընթացքն էր, բայց դե գիտենք ինչ ծանր օրեր էր։ Ու ասցի, գիտեք, ասցի, բեմում չեմ պատրաստում նվագել, բեմից իջա, նստեցի աստիճաններին, ասեցի, նվագելու եմ այն ստեղծագործությունը, որը որ հաղթել եմ Ադրբեջանին ու Թուրքիային։ Ես հաղթել եմ ու մենք էլ պիտի հաղթենք, ու ես գտնում եմ, որ մենք իսկապես դեռ ունենք հաղթանակի ելք, մենք պիտի հաղթենք կրկին։ Ու այդպես ես խնդրեցի, որ բոլորս միասին պիտի աղոթենք, որտեղ ես այսօր իմ նվագը որպես աղոթք եմ հնչեցնելու, ու մինչ օրս այդպես է։ Նույնը նաև եկեղեցիներում եմ անում, տղաներին նվիրված, հերոսներին նվիրված, հա, վերջերս էլ Սուրբ Կարապետ եկեղեցում աղոթքի, չգիտեմ ինչպես ասեմ, որովհետև չգիտեմ անգամ ինչպես են կոչում նման համերգներ, հաստատ չեն։ Մի քանի կատարումներով հանդես եկա եկեղեցում, որովհետև գիտեք, մեր եկեղեցիները թույլ չեն տալիս, հա, համերգներ անցկացնել, երկրորդ արդեն շարունակությունը եկեղեցու Բաքում էր, բայց այն երաժշտությունը, որ հնչում է, այն տաղերը, որ հնչում են եկեղեցուն ու այդ աղոթքը, ես այդպես եմ վերագրում, որ միգուցե խոսքով աղոթքը տեղ չհասնի, միգուցե, բայց երաժշտության միջոցով հաստատ կհասնի։ Ես հենց այդպես էլ անում եմ։ Գոնե մեկի աղոթքը տեղ կհասնի։ Ես դա որպես առաքելություն եմ վերցրել իմ վրա և այդպես առաջնորդվում եմ։ Դրա համար գտնում եմ, որ յուրաքանչյուր ոք իսկապես պետք է ինքը գտնի, ինչ պետք է անի և իր ուղղությամբ առաջ գնա։ Ես չեմ խառնում ոչ մեկի գործերին, հետևում եմ և անում եմ իմը։ Այդպես ավելի ճիշտ է, դու այդպես ավելի քո ուղին ես հարթում ու քո ճանապարհով ես ընթանում։ Հետագայում ինչ ծրագրեր ունեք։ Ճիշտ ասած, ինչքան որ պլանավորում ես, լինում է այն, ինչ որ լինում է, որովհետև Աստծո ծառայ չեմ սիրում ընկնել։ Պլաններ կան, համերգներ կան, պատրաստվում եմ համերգների, տեսնենք ինչպես կստացվի, բայց ամենակարևորը, որ ուզում եմ, որ հաղթական երկրում այդ ամեն ինչը տեղի ունենա, որ մարդիկ ուրախ լինեն ու գոհունակեն համերգների, որովհետև իսկապես շատ դժվար է բոլորիս համար, և ծնողների համար է դժվար, և մեր համար,
դա սարսափելի է։ Ինչքան էլ որ մենք գնում ենք այդ ներկայանանք նման միջոցառումներին, բայց երբ որ գալիս ես տուն, իսկապես շատ ծանր հետք է թողում քո վրա։ Դա շատ դժան է։ Էնպես որ ուզում եմ, որ հետագա համերգները որ լինեն, արդեն մենք ունենանք մեր հաղթանակած երկերը, որ կարողանանք այդպես հաղթանակածել, արդեն բեմ դուրս գանք։ Դա մեզ էլ է պետք, անհրաժեշտ է։ Դե ինչքան դու տալիս ես, նաև դու էլ պետք է ստանաս։ Համաշխարհային մրցույթին եք մասնակցել, կմարամասնեք։ Ճիշտ ասած, շատ անսպասելի մրցույթերի համար, որովհետև երբեք մտկովս չէր անցնի, որ կարող էի միայնակ մենակով ներկայացնել երկիր ու համաշխարհային հարթակում, դա իսկապես շատ լուրջ ձեռքբերում եմ համար, որ մասնակցեցի եւ մենք, ես Հայաստանը, կանոն նվագարանը ունեցանք գլխավոր մրցանակը Գրանպրին։ Շատ բարդ էր մրցույթը, որովհետև 115 երկիր էր մասնակցում, 3950 մասնակցի, 3950 մասնակից էին, գերհզորդերություններ էին, յուրաքանչյուր երկիր ներկայացնում էր մի քանի մասնակից, և մասնակիցները ներկայանում էին պետական աջակցություններով, իմ դեպքում մի փոքր այլ էր, ես էի ներկայացնում Հայաստանը։ Շատ ուրախալի էր, որ մեկ ամիս տևած մրցույթից հետո on-line հարթակում էր ընթանում, քվեարկություն և ժյուրի որոշում։ 50-50 տարբերակով էր ընթանում այդ ամեն ինչը, և մեկ ամիս տևեց կիսաեզրափակիչ, եզրափակիչ փուլերը, ի ուրախություն ինձ և մեզ բոլորիս, մենք կարողացանք հաղթահարել փուլերը, և արդեն եզրափակչից հետո, երբ որ հայտարարեցին, որ գլխավոր մրցանակը Հայաստանն է, դա իսկապես շատ ուրախալի էր իմ համար, որովհետև քանոն նվագարանը Սայաթ Նվայի աշխմեծ ստեղծագործությունն էին ներկայացրել, քանոն նվագարանով նման հաղթանակ իսկապես նման պետությունների կողքին, դա շատ մեծ ձեռքբերումն է։ Ես շատ ուրախ եմ ու շատ հպարտ եմ, որ կարողացա մեր նվագարանով, որովհետև կան երկրներ, գիտենք բոլորս, արևելյան երկրները ունեն քանոն նվագարաններ, իհարկե յուրաքանչյուր երկիր ունի իր նվագարանը, տարբերությունները կան, բայց ես շատ ուրախացա, որ կարողացա հենց այդ երկրների ներկայությամբ ներկայացնել մեր գործիքը ու մենք արժանանանք հաղթանակի։ Իսկ սպասում եք այդ առաջին տեղին։ Չէ։ Անկեղ չի սպասում, որովհետև եղել է ռեկորդային քվեարկություն։ Իմ կողքն են եղել աշխարհասփյուռ հայությունը ուղակի ոտքի կանգնեց։ Ի ուրախություն ինձ, ես իսկապես չի սպասում, որովհետև Չինաստան, Կանադա, Գերմանիա իսկապես շատ սարսափելի էր ամեն ինչի համար, երբ որ տեսնում ես, թե ինչպես է ընթանում մրցույթը և ինչ մասնակիցներ էին, մասնակցում էին վաստակավոր ժողովրդական արտիստներ, պետական կոլեկտիվներ, երգչախմբեր, տարբեր ազգի երաժիշտներ էին և իրենց ազգայինով էին ներկայանում, ես նույնպես ներկայացրի իմ ազգային երաժշտությամբ, իմ ազգային դիմագիծը պահելով, դուրք չգնալով և չներկայացնելով օտար ազգի երաժշտություն, այլ ներկայացնելով իմ ազգայինը, և իմ համար շատ-շատ ուրախալի էր, որ աշխարհը ընդունեց մերը։ Ինչ գնահատեց մաքուր արվեստը։ Այդ դրա համար եմ ես միշտ ասում, որ երբեք ոչ մեկի ոչինչով չես կարող զարմացնել, կարող ես միայն քոնը ներկայացնել 100 պատշաճի բարձր մակարդակով, իհարկե դա նաև շատ բարդ է, որովհետև ոչ միայն դու ես ներկայանում, այլ նաև ներկայացնում մի ողջ ազգի դերևոր պատմություն, դա շատ պարտավորեցնող է, և իհարկե շատ ուրախալի է, որ կարողանում ես նման մեծ խոշոր համաշխարհային մրցույթում գլխավոր մրցանակի արժանանալ։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար, եկեք հաղորդումն ավարտենք այն ստեղծագործությամբ, որ դուք հաղթել եք Թուրքիային և Ադրբեջանին։ Շատ շնորհակալ եմ, սիրով։